Կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքի չափը մայիսի 1-ից 108-ից 125 000 դրամի փոխարեն կդառնա 200 000 դրամ։ Գործող դրույքի չափի դեպքում նույնիսկ 50% հավելումը չէր ապահովում մրցակցային և գրավիչ աշխատավարձ ունենալու փաստը, որոշման նախագիծը ներկայացրեց նախարար Դումանյանը։ Տեսականորեն և պրակտիկորեն ուսուցիչը կարող է ստանալ մինչև 400 000 դրամ աշխատավարձ։ Մենք ունենք նաև տարակարգերի միջոցով աշխատավարձի ավելացման հնարավորություն։ 2018-ին սկսած կրթական բարեփոխումները շարունակելու են լինել առաջնահերթություն։ Ելնելով համոզմունքից, որ ցանկացած խնդիր թերություն, որ տեսնում ենք տարբեր ոլորտներում, առնչվում է կրթական համակարգին, ընդգծեց վարչապետը։ Մենք այսօր լրջագույն պրոբլեմ ունենք, մենք դրա մասին չենք խոսում, բայց 2019 թվականի հետազոտությունները ի վերջո ցույց են տալիս, որ անգրագիտությունը սողացող ձևով վերադառնում է մեր հանրություն։ Թվում է, թե նախորդ դարի առաջին կեսին մենք այդ պրոբլեմը հաղթարել ենք, բայց հիմա եկեք առերեսվենք այդ պրոբլեմի հետ։ Ուսուցիչներ կան ստանում են 30 000 դրամ աշխատավարձ։ Վարչապետը համակարգային լրջագույն խնդիր համարեց, նշելով, ոլորտի բազմաշերտ խնդիրներից առաջնային օրակարգային են ուսուցիչների վարձատրությունն ու աշխատանքի մրցակցային լինելը։ 2021-ին առաջին անգամ իրականացվեց ուսուցիչների կամավոր ատեստավորում, ինչի շնորհիվ մանկավարժների աշխատավարձը կարող է բարձրանալ 30-ից 50%։ Նախորդ տարի սկսած կամավոր ատեստավորման պրոցես շարունակում ենք և արդեն 5-ից 12-րդ դասարանում բոլոր առարկաները դասավանդող ուսուցիչների համար կսկսվի առաջիկայում գրանցումը, արդեն հետո բուն ատեստավորման պրոցեսը և արդեն նոյեմբերից ատեստավորումը կավարտվի և աշխատավարձերը կմտնեն ուժի մեջ։ Հաջորդ փուլերով բոլոր ուսուցիչների, բոլոր առարկաների համար այս ճանապարհը կբացվի։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության առանց բացառության բոլոր ուսուցիչները հնարավորություն կունենան օգտվել ահա այս համակարգից։ Իդեպ ատեստավորմանը մասնակցած նույն ուսուցիչները կարող են կրկին մասնակցել գործընթացին։ Նոր հայտ ներկայացնելու և ավելի բարձր արդյունք ստանալու դեպքում նրանց աշխատավարձը համապատասխանաբար կբարձրանա։ Բայց X պահին ատեստավորում չանցած ուսուցիչը դպրոցում ուղղակի չի աշխատելու։ Կառավարությունը կամ նախարարությունը չի որոշելու տվյալ ուսուցիչը աշխատում է դպրոցում, թե չի աշխատում։ Տվյալ ուսուցիչը ինքն է որոշելու, ինքը աշխատում է դպրոցում, թե չի աշխատում դպրոցում, որտեվ եթե ինքը համապատասխանում է չափորոշիչներին մասնագիտական, ինքը աշխատելու է դպրոցում, եթե չի համապատասխանելու, ուրեմն չի աշխատելու։ Սյունիքի մարզի համար կրթական ենթակառուցվածքի նոր հայեցակարգը պատրաստ է։ Վարչապետի հանձնարարությամբ կսկսվեն նախագծման շինարարական աշխատանքները, կկառուցվեն դպրոցներ, մանկապարտեզներ, կստեղծվեն տրանսպորտային ենթակառուցվածքներ։ Սա մեր ամենակարևոր բարեփոխումներից մեկն է, և ես ուզում եմ իմ գոհունակությունը արտահայտել այն առիթով, որ մենք շարունակաբար այս ճանապարհով գնում ենք առաջ։ Առաջիկայում քննարկումներ կլինեն բարձրագույն կրթության գիտության օրենքի վերաբերյալ։ Բուհական ոլորտում մեծ բարեփոխումների իրականացման քաղաքական որոշումը կայացվել է։ Փաշինյանի խոսքով պետք է որոշել դրա իրականացման լոգիստիկայի հարցը։ Վարչապետը սա համարում է պետության զարգացման անկյունաքարային գործընթաց։ Մենք բոլորս բազմիցս ոչ մեկ անգամ հոտնքայս խմել ենք մեր ուսուցիչների կենացը։ Այս շատ կարևոր է, բայց իրականության մեջ մեր դպրոցներում ուսուցիչների թիվը պակասել է, ուսուցչի մասնագիտությամբ հետաքրքրվողների թիվը պակասել է, և այսպես շարունակ։ Նույնը ինչ-որի միջայլոց տեղի ունեցել զինված ուժերում, բանակում, հետաքրքիր է, մենք որտեղ ոտի վրա կենաց խմում ենք, ոնց որ թե իրականության մեջ հակառակ պրոցեսն է տեղի ունենում։ Հիմա մենք առաջարկում ենք այս պրոցեսը տրանսֆորմացնել, և առաջիկայում մենք այդ ոլորտում էլ շատ լուրջ բարեփոխումներ ենք նախատեսում, ես նկատի ունեմ զինվորական կրթության ոլորտում։ Մայիսի 1-ից կհանվի Հայաստան մուտք գործելիս ՊՇՌ-թեստի և պատվաստման սերտիֆիկատ ներկայացնելու պահանջը։ Աշխատավայրում 7 օրը 1 ՊՇՌ-հետազոտության թեստ կամ պատվաստման սերտիֆիկատ ներկայացնելու պահանջը ևս հանվել է։ Այն չի գործի նաև քրեակատարողական հիմնարկներում և զինված ուժերում։ Վերացվել է դպրոցներում, մանկապարտեզներում, այլ վայրերում 1.5 մետր հեռավորություն պահպանելու արգելքը։ Մեղմացումը պայմանավորված է վերջին 14 օրում COVID դեպքերի թվի նվազմամբ։ Ըստ նախարարի, պատվաստման առաջին դեղաչափ է ստացել քաղաքացիների 50%-ը, ամբողջական պատվաստում մեծահասակների 44.1%-ը, բուստեր մոտ 50 000-ը։
Անկախ այս սահմանափակումների թուլացումից շարունակելու ենք բոլոր հնարավոր միջոցներով պատվաստումների խթանումը, ակնկալում ենք, որ քաղաքացիները շարունակելու են, եւ մենք այդ տենդենսը տեսնում ենք, պետք է ասեմ, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքում անգամ մի փոքր աճ ունենք պատվաստումների ցուցանիշների։ Ուզում եմ խնդրել, կոչանել, հորդորել բոլորիս, որ մենք մեր զգոնությունը չթուլացնենք, որովհետեւ հենց այսօր Չինաստանում կան քաղաքներ, որոնք ապրում են լոկդաունի պայմաններում։ Իհարկե, դա արվում է, այսպես ասած, վերջնական հարված համավարակին հասցնելու համար, բայց ոչ մեկ չի կարող ասել, թե հաջորդ պահին ինչ տեղի կունենա։ Ճգնաժամն օգտագործելով խոշոր ներդրումներ են իրականացվել բժշկական կենտրոնների վերազինման վերակառուցման ուղղությամբ։ Առաջիկայում դռները կբացեն ամբողջությամբ վերափոխված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Բուժ կենտրոնը եւ մարզային կենտրոններ։ Նման հագեցվածության պետական հիվանդանոց, բժշկական կենտրոն մենք ըստ էության չենք ունեցել։ Կարևոր ձեռքբերում են նաև ֆիզիկա ինստիտուտի արագացուցիչի գործարկումը, որի արդյունքում ստացվում են իզոտոպեր, որոնք կարևոր են քաղցկեղի վաղաժամ ախտորոշման համար, եւ ես ճիշտ եմ չհասկանում, որ դրանք պրակտիկ կիրառվում են այսօր մեր առողջապահական համակարգում։ Parking City Service ընկերությունը Երևանին հասցրած մոտ 850 միլիոն դրամի վնասը հատուցել է։ Գործադիրը այդ գումարից 750 միլիոն դրամ հատկացրեց ազդարարելով վաղուց սպասված մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման մեկնարկը։ Գումարը կուղվի նախագծմանը։ Փաշինյանի խոսքով կայարանի կառուցումը եղել է 2017-ի Երևանի ավականու ընտրություններին իրենց նախընտրական ծրագրում։ Նախագիծը կիրականացվի 510 օրում 50 միլիոն դոլարով։ Հայտարարվել էր մրցույթ կայարանի նախագծման վերաբերյալ, և մրցույթի արդյունքներով կա հաղթող, և այսօր մենք քննարկում ենք արդեն ֆինանսավորելու հարցը, որպեսզի նախագծողը արդեն կոնկրետ նախագծի մետրոյի Աջափնյակ կայարանի նախագիծը պատրաստի, ինչը նշանակի, որ մենք արդեն մտնում ենք շինարարության փուլ։ Երեք փուլով այդ նախագիծը լինելու, այս ֆինանսական միջոցների հաշվի մենք հնարավորություն կունենանք առաջի երկու փուլերի ֆինանսավորման աշխատանքները ֆինանսավորելու, և միաժամանակ խնդրեի ձեր հանձնարարականը, որպեսզի մենք կարողանանք արդեն հիմիկվան սկսենք աշխատել նախագծման երրորդ փուլի ֆինանսավորման աղբյուրների հայտնման վերաբերյալ։ Փաշինյանն անհրաժեշտ համարեց այդ տարածքում հողերի պետական անշարժ գույքի օտարման համար քաղաքականության մշակումը, լրացուցիչ եկամուտներ ներգրավելու, ներդրումները կայարանի շինարարությանն ուղղելու համար։ Նախագծով հնարավոր է խթանել այնտեղ վթարային շենքերի հետ կապված ներդրումային ծրագրերը։ Ռազմավարական ծրագիր է, որովհետև սա նշանակում է, որ մետրոն անցում է կատարում Հրազդան գետի հակառակ ափ, ինչ նշանակում է, որ արդեն ճյուղավորվելու հնարավորություն, հետագա ճյուղավորման հնարավորություն է ստեղծվում դեպի Դավթաշեն, դեպի Մալացիա Սեբաստիա, դեպի 15-րդ թաղամաս եւ այլն։ Կստեղծվի մեքենաների վրա գազաբալոնային սարքերի տեղադրման եւ պարբերական վկայագրման գործընթացի ավտոմատ համակարգ։ Այդ նպատակով կհատկացվի ավելի քան 23 միլիոն դրամ։ Համակարգը կգործի օգոստոսի 1-ից։ Սեղմված հեղուկ գազով շահագործվող մեքենաների սարքավորումները պետք է ստուգվեն առնվազն 2 տարին մեկ։ Անվտանգության երաշխավորման համակարգի ներդրումը վարչապետը կարևոր համարեց։ Նախարար Սանոսյանը հայտնեց, որ ապրիլի 30-ին կանցկացվի համապետական շաբաթօրյակ։ Տեսախցիկների առաջ հավաքում ենք աղբը X վայրից և տեղափոխում ենք աղբը Y վայր։ Հետո մյուս շաբաթօրյակին Y վայրից հավաքում ենք, տանում ենք Z վայր։ Այսինքն, և սա չափազանցություն չէ, որովհետև մենք աղբավայրերի և կոշտափոնների կառավարման խնդիր ունենք։ Աղբը պետք է տեղափոխվի միայն աղբավայր, միայն, ուրիշ որևէ տեղ չի կարող շաբաթօրյակի արդյունքում առաջացած աղբը տեղափոխվել։ Սա եկեք արձանագրենք և որպես խստիվ հանձնարարական սա ընդունենք, կարող ենք նաև մեր մայրուղիների երկայնքով տեսնել աղբի կույտեր, երբ որ հետաքրքրում ես, ասում ես, որտեղից է առաջացել այսքան բան, ասում են, դե շաբաթօրյակ ենք արել, քաղաքից հավաքել ենք, բերել ենք անտառում, հարմար բան տեղադրել ենք։ Այսպիսի երևույթներ խնդրում եմ թույլ չտալ, բացառել։ Նախարարի պաշտոնում առաջին անգամ նիստին մասնակցում էր Ռոբերտ Խաչատրյանը։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը հավաստիացրեց առաջնային խնդիրն է լինելու գերատեսչության արդեն իսկ մեկնարկած ծրագրերը ավարտին հասցնելը։ Մայա Խաչատրյան, Լուրեր։